Ինձ կարո՞ս էլի փոխտաս։ Բայց ես անընդհատ չեմ կարա էլ Արամից վերցնեմ, ամաչում եմ։ Եվա։ Եվա, քեզ լավ չես զգում։ Ինչ նկարների մասին է խոսքը, Արնո։ Ես շատ-շատ ափսոսում եմ, որ ես ամբողջ ընթացքում իրենց հավատացել եմ։ Իրենց ում։ Չես հասկանում։ Հետո՞ մետ էիր խոսում։ Ուզում ես բռնվեմ։ Տեղից դրա ախպերի քիթ խոթմա գործերիս մեջ։